Transporti varchutyana skovakan hamar 24 zeguts'el Yerevan khagaki pogotsneri lusatsutyam apatasxan azdenshanov vachakogmian yev tevegutyunum mshtapes tuladreli khachmeruknerum hamapatasxan anvtangutyan michotsner zernarkelu napatakov haytararvats mrtsuti massin. Paron khagakapet, miatsuma tavetsink arachi khachmeruke, yes des stetsyan yut ugarkelayi. Esor laratutyan het hamazaynesnank ha, yete bana nakarahanaynk, vor hanrutyana tegekatvutyun gna yev vaghvanits arten kasksenk learjek ashataktere bolor khachmeruknerum tegatrek. Shat bari, kartsum chisht klini nayev ostikantsyan laratvakan bazhni het ashatek. Mianashanak khosarem paron. Shat bari. Aznarakan katarvats tnenk, katarvatsa masnenk arach. Transporti varchutyana skovakan 194 zeguts'el kangarasrahneri kahavorman yev atiakanatsman napatakov mrtsuyt haytararelu ashghatankneri massin. Shahogh yeghel er tegekatsvel ei paron khagakapet, hravirel em khosel em, es shapat nakhapatrastakan ashghatanknere kskssenk yev myus shapatvanits kskssenk arten kahavorel. Ճիշտ եմ հասկանում, ես անում ենք այն կանգառներում, որտեղ կանգառասրահները փոխել ենք, որպեսզի համալիր լուծում ունենանք։ Պարոն քաղաքապետ, որտեղ կանգառասրահները փոխել ենք, արդեն աչափնյակ համայնքը անում է դա։ Այսինքն մենք էսի կանենք այն կանգառներում, այն հատվածում, որը որ ես 30-ի շրջանակներում նախատեսում եք փոխել։ Հասկացա, շատ բարի։ Transporti varchutyana skovakan 240 zeguts'el Hayastani Hanrapetutyan Ostikanutyunum kayatsats khnarkman zhamanak nerkayatsvats Yerevani khachmeruknerum yertevegutyan kazmagerpman phopokutyuneri veraberial 23 arachartneri katarman entatsk'i massin. Paron khagakapet, phopokutyunere sharonakvum en nakhor shapatva entatsk'um yer ait yevs katarvel en phopokutyuner ait tvum 3 hatvatsum Isakovi pogota zoramasi dimats otakayanits yertevegogi հետադարձը արգելվեց արդեն, որովհետև հանգույցը արդեն պատրաստ է, նման խնդիր չունենք։ Սեբաստիա փողոցումը փոփոխություն կատարվել, Սեբաստիա փողոց Կուրդինյան փողոց Խաչմերուկում մշտապես աճը դարձել է ուղիղ աճ եւ Միասնիկյան Հերացի Սարալան Շարամիրյան փողոցների հատվածում կատարվել է ելի երթևեկության փոփոխություններ։ Շատ բարի, պարոն Սարգսյան, բայց մոնիտորինգը պետք է անել այս փոփոխության արդյունքում, հասկանանք ինչա, հա։ Իհարկե ինչ-որ հաշվարկներ կան, բայց փաստացի կյանքը միշտ ուրիշ բաներ է տալը եւ ճշգրտման անհրաժեշտություն կա այս մասով բաները, իսկ մնացած 20-ի մասով 20-ը չի, մի քիչ ավելի քիչ է, որովհետեւ նախոր շաբաթների ընթացքում էլի արել էինք բան քաղաքապետ։ Հիմա 23-ից քանիսն է կարել։ 23-ից արդեն 7-ը արված է։ 23-ից 7-ը արված է։ Մնացածը, մնացածի մասով իրենք շինարարական խնդիրներ կային, սրանք որոնք որ արդեն արվել են, դրանք շինարարական խնդիրներ հարցեր չէին առաջացնում։ Մնացածը մենք կապի մեջ ենք պարոն Գրիգորյանի հետ, երբ որ այդ նախագիծը արդեն պատրաստ կլինի կսկսենք։ Այսինքն 7-ը ճիշտ եմ հասկանում, որ գծանշումներով եւ նշաններով կարողացել ենք փոփոխությունը կազմակերպենք, մնաց այս հավելյալ մնացած 15-ը շինարարական աշխատանքների ինչու։ Պարոն Գրիգորյան, ինչ փուլում այս աշխատանքները։ Պարոն քաղաքապետ, արդեն նախահաշիվը պատրաստ է շինարարական աշխատանքների եւ միջև այս շաբաթվա վերջ գնումների վարչություն կուարտենք։ Շատ բարի, ուրեմն հաջորդ շաբաթ պարոն Սարգսյան, ըստ հասիականության, դες 7-ը որ արդեն կատարված է, զեկուցել այս արդյունավետության մասին, այսինքն այդ փոփոխությունները արդյունավետ են թե չէ։ Շատ լավ, ուս մոնիտորինգը պետք անել անդդ։ Շատ բարի։ Transporti varchutyana Yerevani Elektrotransport ընկերությանը սկողական 27 զեկուցել Yerevani Elektrotransport ընկերության հավաքականում շարժակազմի լվացման նոր ժամանակակից կայանի կառուցման նպատակով հայտարարված մրցույթի մասին։ Պարոն քաղաքապետ, ես ձեզ ներկայացրեցի, ճիշտ ասած, Պարոն Թարքոշյանի հետ ենք քննարկել եւ այդ լվացակայանի տեղադրման վայրի վերաբերյալ, հա, երևի թե Երևան տրանսիտ առաջքում այդ նոր կառուցվող այդ տարածքում տեղակայենք ձեր թույլտվությամբ, այսինքն շահողակա պատրաստակամա մնամատերը համաձայնեցնենք, երբ որ ինքը կբերի արդեն մոտ։ Շատ բարի, մի հատ քննարկում անենք, հասկանանք էլի։ Շատ լավ, շնորհակալ։ Տրանսպորտի վարչությանը Երևանի Էլեկտրատրանսպորտ ընկերությանը սկողական 243 ձեռնարկել համապատասխան միջոցներ եւս 15 միավոր տրոլեյբուսների ձեռքբերման համար եւ զեկուցել։ Սա նույնպես մրցույթը կա, հաղթողը կա, պարոն քաղաքապետ։ Շատ բարի, հազարականը կատարված է։ Իսկ մի հատ բան էլի ես ասացիք, մենք Տիկին Օսիպյան ավտոբուսների երաշխիքի հետ կապված հարցը լուծվավ,
բանկի հետ օրենքների պատկար։ Գրությունը այսօր մուտք կարգի հաստատած ճանաչման համակարգ թողարկում ամսի 18-ով։ Հա, շատ բարի, այսինքն Երևանի, Երևան կմուտքը, քաղաքապետարան կմուտքը։ Հասկացա, շատ բարի։ Տրանսպորտի վարչությանը Երևանի էլեկտրոտրանսպորտ ընկերությանը սկողական 248 նոր տրոլեյբուսների շահագործումը պատշաճ կազմակերպելու նպատակով զեկուցել անհրաժեշտ նախապատրաստական աշխատանքների մասին։ Պարոն քաղաքապետ, շահող կազմակերպության ներկայացուցիչին ես անցաչափած կապնավեցի, հետո որ հրավիրեմ, մի հատ շրջայց կատարենք, հասկանանք հա իրանք ինչեր են առաջարկում մեր ունեցածի հիմա վրա։ Պարզապես ինքը վատառողջ էր, խնդրեց, ասաց մի օր շաբաթ, այսինքն այս շաբաթ նոր իր հետ շրջայցը կկատարենք, ավելի մանրամասն ձեզ կներկայացնենք։ Շատ բարի, հաջորդ շաբաթ տեղափոխել հանձնարարականի կատարումը անցնել առաջ։ Տրանսպորտի կոմունալ տնտեսության արտաքին ձևավորման և գովազդի վարչություններին, վարչական շրջանների ղեկավարներին հսկողական համար 23, զեկուցել վարչական շրջանների տրանսպորտի կանգառները աղբամաններով կահավորելու նպատակով հայտարարված մրցույթի արդյունքների մասին։ Պարոն քաղաքապետ, մրցույթը կայացել է, այս պայմանագրի պայմանագրի կնքման փուլում է գտնվում, նաև առանձին հանդիպել ենք շահող կազմակերպության գոլֆ լուր ներկայացուցիչի հետ և պայմանավորվածություն ենք շատ սեղմ ժամկետում, մոտ մի շաբաթ 10 օր վարթացում մաքսիմալ, մենք ունենք առաջին նմուշը, որի հաստատումից հետո արդեն կարողanak շարունակական արդեն մատակարարումը կազմակերպենք։ Շատ բարի, այսին կազմակերպությունը չի որ բողոքում էր։ Չէ։ Չէ։ Բողոքող կազմակերպությունը ՄՈԵՎ-ն է։ Ահա։ Հասկանալի։ Շատ բարի, անցնենք առաջ։ Parking City ընկերությանը սկողական 282 կարմիր գծերը խախտող քաղաքացիներին դուգանքների մասին ծանոթելու նպատակով եւս մեկ մատչելի տարբերակ ստեղծելու համար ձեռնարկել համապատասխան միջոցներ դուգանքների SMS հաղորդագրությամբ քաղաքացիների հեռախոսամարներին ուղարկելու համար։ Պարոն Սարգսյան, մեկ ամսվա ընթացքում ծրագրային մասը կավարտենք, կսենք ուղարկել։ Շատ լավ, հանձնարարականը մեկ ամսով երկարաձիգ է կարծիքների վերաբերյալ կանալու համար։ Քաղաքապետի խորհրդական Մարգարյանին հսկողական 113 զեկուցել մարդկային ռեսուրսների էլեկտրոնային համակարգի ներդրման աշխատանքների մասին։ Պարոն Սարգսյան, բոլոր 12 վարչականների հետ կապված մուտքագրումներն արդեն ապահովված են և այժմ մեր տեխնոլոգիաների փոփոխությունների հետ արդեն աշխատանքները տարվում են ինտենսիվ և նոր ձևաչափով արդեն իսկ մուտք ենք անում բոլոր տվյալների, այսպես ասած, կապերը և բազմաթիվ մեծ ծավալուն աշխատանքներ ենք իրականացնում։ Հիմնական գործիքակազմի ստեղծման այդ ընթացքը պետք է ապահովի ՓԲ-ն, մենք տալիս ենք առաջադրված խնդիրներ իրենց, իրենք արդեն ապահովում են ընթացքը։ Պարոն Մանուկյան, ինչ վիճակում է գտնվում այս պրոյեկտը։ Պարոն քաղաքապետ, արկա համակարգը գործում է, տվյալների մուտքագրումը ապահովում ենք, այսինքն մենք շտեմարանի համալերման ընթացքը ամբողջությամբ ապահովված է, համակարգը իհարկե զարգանալու շատ տեղ ունի, նոր ներգրաված ուժերով արդեն ավելի մեծ թափով դրան կանադառնանք, այստեղ էական մեծ փոփոխությունը, որ պետք է տեղի ունենա, դա ՀՑ համակարգի հետ ինտեգրացիան է, որը ինչպես մենք հոստացել են 4-րդ եռամսյակում համապատասխան API-ը կտան և մենք այդ աշխատանքն ենք սկսել։ Այդ առաջի մասը գիտեմ, Տիկին Մարգարյանն ասեց, որ մուտքագրումը, այդ Տիկին Մարգարյանից մասն է, որ այդ տեղեկատվությունը մուտքագրեն, իսկ մնացած մասերը ուզում եմ հասկանալ, ինչ են կարել, էլի կոնկրետ ինչ առաջադրանք ներդրվել, որ նարվել։ Տիկին Մարգարյան ինձ ցանկով կետերով էլի հերթականությամբ գրեք կոնկրետ ինչ առաջադրանքներ եք տվել ու կողքը գրեք, որն է կատարված, որը կատարված չի տեխնոլոգիաների կողմից։ Հիշում եք, չէ՞, որ պայմանագրերն էլ էի ասում, որ աշխատանքային պայմանագրերը նույնպես այդ համակարգով գա, էլեկտրոնային ստորագրություն լինի։ Այո, դա ևս արդեն դիտարկմամբ։ Շատ բարի, ուրեմն ցանկով հերթականությամբ այն ինչ որ ասել եմ, այն ինչ որ դուք եք առաջարկել, տվեք, տեսնենք թե կոնկրետ կետերը որոնք է կատարվել։ Մեկ էլ դիզայնը պետք է փոխեիք, ճիշտ է։ Շատ բարի, անցնենք առաջ։ Բնապահպանության վարչությանը սկողական 140 Հրազդանի կիրճին բնապահպանական կարգավիճակ տրամադրելու գործընթացի կազմակերպման։ Կներեք, էլի, պարոն Մանուկյան, ձեր կատարված, բացի այդ, որ կա, ձեր կատարված աշխատանքի մասով, երբ կարող եք ինձ պրեզենտացիա ցույց տալ, թե ինչ է կարել։
Որ ժամանակաշրջանի մասովա։ Նու, չի գինեմ, այսօրվանից սկսած, դա մար հասկանում է, որ միջև այսօր ուտենց առազնապես ման չեք կարել։ Մի ամսից կարող եք։ Այո։ Շատ բարի, ուրեմն հանձնարարական պարոն Մանուկյանին, որպեսզի մեկ ամսից ներկայացվի կատարված աշխատանքների համար, կատարված աշխատանքները, դիկի մարգարեմ, բայց այդ իմ հանձնարարականի հետ կապ չունի, այդ զուգահեռը, շատ բարի։ Ահա,